ինձ հաստատել իր աշխատանքի դիտարկումը եւ ինքնաբավարարության հաստատելը ես ինչպես ասացի 10% հավաքող գործադրի մեջ եմ գտել եւ դերը ծրել դարձի գրանադառնալ գործադրի ցեն 10% դուք լավ դերիդարանը ասենք կողմից քննարկվեց եւ հայտարար ձեւով 100,000 դատարանի հնարավորություն տվեց այդ այսօք տուգանել փաստաբաններին, սա ոչ այլ ինչ է, քան կոնկրետ հենց այս գործերով եւ նմանատիպ գործերով փաստաբանին ճնշելու գործընթացը, այլ կերպ քան հայտարարություն տվելու համար սա ճնշել չի կարելի։ Ես եւս ստացել եմ հայտարարություն, որ իսկ գործընթացը բնականոն աշխատանքի չփակարի, սա ընդունեմ, չընդունեմ որպես համակարգ վերաբերում դատարանին, եթե ստացել եք իրենք նույն ձեզ դեմ, բայց ամեն դեպքում ես եմ դավիթի եւ գտնում որ սա ուղիղ աշխատանքի հա փաստաբանի եւ ուզում եմ փոխանցել դեպի այսպես որ է լսերի լինի այդ նույն պատգամավորները երբ որ հայտնվում են դատարանում ծովական վստահ չլինեն որ արդեն գրեն փաստաբանը եւ իրենց կպաշտպանեն իրենց հաղթված իրավունքները կպաշտպանեն այն որ իրենց արածների համար պատասխան դա դեղտասած չի բայց եթե իրենց հաղթված իրավունքները վերականգնող պաշտպանող փաստաբան կլինեն այդ ժամանակ արդեն չի լինի բայց եղավ այդ դեպքում 10 րոպե հայտարարել 10 րոպե չի կարող